Բարև ձեզ, հայրենակիցներ ջան։ Մենք գտնվում ենք Հայաստանի Ազատության հրապարակում։ Ինչու ենք այսօր այստեղ կազմակերպել մեր հավաքը։ Հայաստանի Ազատության հրապարակում սկիզբ է առել մեր պատմության շատ կարևոր շարժումներ։ Առաջինը այստեղ է սկսվել Ղարաբաղյան շարժումը։ Երկրորդը այստեղ է սկսվել Հայաստանի անկախության շարժումը։ Եւ երկու շարժումները մեր հայրերը հասցրել էին դեպի հաղթանակ։ Այսօր մենք մեր ձևով շարժման անդամները եւ կամավորները սկսում ենք երրորդ շարժումը, Հայաստանի վատ շրջանի ավարտի շարժումը եւ վերակառուցման շարժումը։ Շատերը, ովքեր այստեղ են, հարցնում են, թե ինչպես եք հասնելու այդ վերակառուցմանը, եթե կա իշխանություն, որը գնում է բոլորովին ուրիշ ճանապարհով։ Ես առաջարկում եմ ձեզ երեք քայլ, մեր ծրագիրը, թե ինչպես հասնենք խաղաղ իշխանության փոփոխության, ինչպես Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը երկրորդ անգամ սարքենք ընդդիմություն։ Քայլ համար 1։ Մենք պետք է բոլորս պատրաստ լինենք եւ աշխատենք եւ գնանք դեպի ընտրություններ։ Մենք տեսնում ենք, որ հայ ժողովուրդը ունի հնարավորություն արդար ընտրություններով, լավ աշխատանքով իշխանությունից հեռացնել այս խմբակին։ Շատերը կասեն, Նարեկ ջան, ինչպես ենք մենք իշխանությունից հեռացնելու նրան, եթե նա ունի պետական ռեսուրսներ, նա ճնշումներ է գործադրելու, նա մարդկանց ստիպողաբար տանելու է ընտրելու։ Ես կարող եմ ասել այդ ժամանակ, հաղթանակը պետք է լինի այնպես, որ իրենց ստիպողաբար ընտրած 10,000, 20,000 այդ մարդկանց ձայները վերջնական արդյունքի վրա տարբերություն չտան, այսինքն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պարտությունը լինի անվերապահելի։ Իսկ ինչ պետք է բոլորս անենք դրա համար, ամեն մեկս, ովքեր այստեղ են, գիտեմ, որ շատ մարդիկ իրենց գործը թողել, եկել են այստեղ, որպեսզի հարցերի պատասխան լսեն։ Կարևոր հարցերի պատասխան։ Լավ, ինչ անենք, որպեսզի այդ օրը մեկ օր շուտ գա։ Ինչ ես դու առաջարկում։ Շատ շարժումներ են ունեցել։ Մեր հայրենիքում շատ շարժումներ են եղել, որոնց ինչ-ինչ պատճառներով չեն հաջողվել։ Ի՞նչն է ձեր առաջարկը։ Իմ առաջարկը մի բանն է։ Այստեղ կան տասնյակ հազար մարդիկ, տասնյակ հազար Հայաստանի քաղաքացիներ։ Բոլորս եւ ամեն մեկս, եթե աշխատենք ակտիվ եւ խոսենք մեր շրջապատի հետ, բոլորի հետ պետք է մեր շրջապատում խոսել, բոլորին պատմել ճշմարտությունը, համբերատար հարևանների, բարեկամների, բոլորի հետ խնդրում եմ, սա է ճիշտ ճանապարհը, խոսեք, պատմեք, բացեք այդ մարդկանց աչքերը, որովհետև այն ինչ մենք գիտենք, հնարավոր է այդ մարդիկ չգիտեն։ Եթե ամեն մեկը այստեղի գտնվող տասնյակ հազար մարդկանցից երեք հոգու կարողանա այնպես անի, որ նրանց աչքերը բացվեն, որ նրանք ճիշտ քաղաքացիական դիրքորոշում ունենան, ես վստահեցնում եմ, մի քանի ամիս հետո մեր հասարակությունում իրավիճակը կատարյալ փոփոխված է լինելու եւ այս իշխանությունը շանս չունի մնալու։ Եվս մեկ անգամ խոսենք, շփվենք, իրազեկենք մեր հարազատներին, մեր բարեկամներին, մեր հարևաններին, պատմենք նրանց ճշմարտությունը։ Եվ դա է այն աշխատանքը, այն խաղաղ պայքարը, որ այստեղ գտնվող յուրաքանչյուր մարդ կարող է անել։ Եվ այս հրապարակում է իշխանափոխության ոգին նետված, այս հրապարակն է որոշելու իր աշխատանքով իշխանափոխություն կլինի, թե ոչ։ Ես պլանավորում եմ պատմել ձեզ, թե ինչ կլինի նաև իշխանափոխությունից հետո, որպեսզի մենք մի խնդրից դուրս չգանք եւ գնանք նոր խնդրին բախվենք։ Առաջինը պետք է լինի խաղաղ աշխատանք, կայուն երկիր։ Մենք, երկրի ղեկավարները, պետք է ամեն օր միայն գործով զբաղվեն, մի օր շուտ վերացնեն աղքատությունը մեր երկրում։ Մեր երկրում այսօր 500,000 մարդ գործ չունի շրջաններում։ Եթե մենք աղքատության դեմ չենք պայքարում, տարիներով մենք գտել ենք մեղավորներ մեր աղքատության մեջ եւ պայքարել ենք այդ մեղավորների դեմ, բայց պետք է ոչ թե մեղավորների դեմ պայքարենք, այլ աղքատության դեմ։ Ամեն օր ամբողջ պետական համակարգը պետք է պայքարի, որպեսզի օր առաջ Հայաստանը 21-րդ դարում հաղթի աղքատությունը։ Բոլոր շրջանները, Երևանի բոլոր վարչական շրջանները, Հայաստանի բոլոր շրջանները պետք է ունենան ծրագրեր զարգացման։ Մի շրջանը արդյունաբերական, մի շրջանը զբոսաշրջային, մի շրջանը գյուղատնտեսական։ Երևանն էլ պետք է ունենա իր զարգացման տասնամյա պլաններ, որ ամեն օր մենք իմանանք ուր ենք շարժվում։ Թե չէ այսօր մենք ապրում ենք Facebook-ի պոստից Facebook-ի պոստ։ Մեր արտաքին եւ ներքին քաղաքականությունը որոշվում է Facebook-ով։ Իշխանափոխությունից հետո նաև մենք խոսք ենք տալիս, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը կտանք երկու պաշտոն։ Առաջինը ճանապարհաշինարարության պաշտոնը, որ սիրում են ասֆալտ անել, եւ երկրորդը սիրում են ասֆալտին փռել։ Իրանց մոտ երկու բան է ստացվում. ասֆալտ անել ու ասֆալտին փռել։ Ինձ թվում է իրենք գոհ կլինեն, քանի որ իրենց կյանքում մեծ բան չի փոխվի դրանից հետո, որովհետև հիմա էլ դրանով են զբաղված։ Նաև կուզեմ ասեմ այն, ինչ կատարվում է եկեղեցու հետ, պատմեմ ձեզ։ Մեզ մի բան չի հիշացնում այն, ինչ կատարվում է մեր եկեղեցու հետ։ Հիշում եք, իշխանության գալուց հետո սկսվեց բանակի հանդեպ ինչ որ պրոցեսներ։ Ասվեց, որ սպաները եւ գեներալները կոռումպացված են, քաջ չեն, չեն կռվում։ Մի քանի տարվա ընթացքում տասնյակ սպաներ եւ գեներալներ հեռացվեցին բանակից։ Եւ այն ժամանակ էլ նույն ձեռագիրներ։ Ասում էին՝ սպան լավը չի, գեներալը լավը չի, զինվորը լավն է։ Հիմա ասում են՝ սրբազանները, մեր սրբազանները, մեր եկեղեցու սրբազանները լավը չեն, քահանան լավն է։ Հակադրություն են բերում ստեղծում, քանի որ մեր երկրում ուրիշ հակադրություն չեն կարող ստեղծել։ Մեր երկիրը 95%-ով առաքելական եկեղեցու հետևորդ է, 98%-ով հայ ազգի ներկայացուցիչներ են այստեղ ապրում, եւ որևէ ուրիշ հակադրություն Հայաստանում, բացի ղեկավար եւ ոչ ղեկավար հակադրության, նրանք չէին կարող ստեղծեին։ Այդ իսկ պատճառով նրանք ստեղծել են այս հակադրությունը, որպեսզի կարողանան քանդեն այս կառույցները։ Հիմա ձեզ հարց եմ տալի. մեր այսօրվա բանակից է Ադրբեջանը ավելի շատ վախենում, թե 7 տարի առաջվա։ Նույնն էլ եկեղեցու հետ է լինելու։ Դուք պատկերացնում եք քպացված եկեղեցի։ Պատկերացնում եք, նրանք ուզում են եկեղեցին սարքեն հարսանիք անող կառույց, բայց եկեղեցին մեր ազգապահպանության հիմնասյունն է, ու դա նրանց մոտ չի հաջողվի։ Մեր եկեղեցին անպաշտպան չի։ Մեր եկեղեցու պաշտպանները այս 10,000, տասնյակ հազար մարդիկ են այստեղ։ Նաև շատերը հարցեր են տալիս, ասում են, լավ, բոլոր քաղաքական ուժերն էլ խոստացել են, բոլոր ղեկավարներն էլ խոստացել են, որ մենք ապրելու ենք ավելի բարեկեցիկ երկրում։ Լավ, ձեր առաջարկն ուրիշների առաջարկը ինչով է տարբերվում։ Ասեմ, ինչով է տարբերվում մեր առաջարկը։ Պատկերացրեք, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարը, Հայկական ժամանակի գլխավոր խմբագիրը, քանի հոգու, քանի մարդու կյանք է բարեկեցիկ դարձրել, մինչև վարչապետ դառնալը։ 5, 4, 3, քանի մարդու է նա կարողացել բարեկեցիկ սարքի։ Իսկ քանի մարդու է կարողացել Սամվել Կարապետյանը։ Տասնյակ հազար, հազարավոր։ Եթե դու չես կարողանում 10 հոգու բարեկեցիկ սարքես, ինչպես ես մեր ամբողջ ազգին տալու բարեկեցություն։ Պետք է ազգին կառավարի, մեր պետությանը կառավարի մարդ, ով կարողացել է տասնյակ հազար մարդկանց աղքատությունից հանել եւ բերել բարեկեցության։ Շնորհակալ եմ բոլորից։ Ուզում եմ ասել, որ մեր պայքարը լինելու է խաղաղ, բայց հետևողական։ Մենք հետևողական գնալու ենք առաջ, ինչքան հետևողական հարձակվեն մեր եկեղեցու վրա, այնքան հետևողական էլ մենք կպաշտպանենք մեր եկեղեցին։ Ինչքան հետևողական փորձեն ինչ որ ձև թուլացնել մեր հասարակության ակտիվ մասին, այդքան հետևողական էլ մենք ցույց կտանք մեր ուժը եւ միասնականությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։